Բարի լույս։ Սիրելիներ, արդյոք մենք միշտ համարձակվում ենք պարզ ճակատով կանգնել տիրոջ առջև կամ խոսել ամբողջությամբ տիրոջ հետ։ Որպեսզի միտքս ավելի հասկանալի լինի, արդյոք մենք համարձակ ենք տիրոջ առաջ։ Ես կասեի, որ այդպես չենք, որովհետև մենք, երբ կանգնում ենք տիրոջ առջև, մենք հասկանում ենք, որ մենք մեղավորներ ենք։ Բայց լինում են դեպքեր կամ մարդիկ, որոնք կարծում են, որ իրենք իսկապես արդար են և սկսում են կռիվ տալ Աստծո հետ, երբեմն էլ պահանջներ ներկայացնել Աստծուն, կարծելով, թե իրանք իրավունք ունեն այդ պահանջը տալու։ Սխալվում են։ Այս կյանքում և առհասարակ որևէ մեկը իրավունք չունի կանգնելու տիրոջ առջև և պահանջատիրական դիրքերով ներկայանալու տիրոջը։ Այսօրվա հոգևոր նախաճաշը առնչվում է Հոբ երանելուն։ Դուք բոլորդ գիտեք Հոբին, գիտեք նրա կյանքը, իսկ եթե չգիտեք, դժվար չէ սիրելիներ Աստվածաշնչի մեջ կարդալ Հոբ երանելու գիրքը։ Այն շատ ուսուցողական է և շատ օգտակար յուրականչուր մեկիս մեր հոգևոր կյանքը ավելի ամուր և ավելի շիտակ դարձնելու համար։ Հոբ երանելին կարծում էր, որ ինքը արդար է և որևէ ձևով ինքը արժանի չէ այն չարչարանքներին, որ տեղի ունենում իր կյանքի մեջ։ Եվ տեսեք, թե ինչպես է խոսում Աստծո հետ, իրեն թվալով, որ ինքը կարող է այդ պահանջները ներկայացնել Աստծուն, այդ հարցադրումները։ Եվ Աստված իրեն պատասխանում է Հոբ երանելու գրքի 38-րդ գլխից։ Տերն ասաց Հոբին փոթորկի ու ամբի միջից. Այդ ով է, որ իր խորհուրդները թաքցնում է ինձնից, խոսքերը հավաքելով իր սրտում, կարծում է, թե ինձնից պահում է դրանք։ Տղամարդու պես պնդացրու մեջքդ, հարցեր եմ տալու քեզ ու պատասխան տուր ինձ. Որտեղ էիր, երբ ես երկրի հիմքերն էի գցում? Ասա ինձ, եթե խելամիտ ես և իմաստուն, ով է սահմանել դրա չափը, եթե գիտես կամ ով է լար գցել դրա վրա, ինչի վրա են հաստատվել դրա օղակները, ով է անգյունակարը դրել դրա վրա, երբ աստղերը ծնվեցին, աստղերի բոլոր հրեշտակները մեծաձայն օրհնեցին ինձ, իմ բոլոր հրեշտակներն էլ գովեցին, ծովը փակեցի դարբասներով, երբ այն իր մոր որովայնից ծնվեց ու ելավ, մեկը նրան իբրև հանդերձ սահմանեցի, մարախուղը իբրև խանձարուր, սահմաններ տրեցի նրա համար, փականքներ ու դարբասներ, և ասացի, մինչև այդ վայրը կգաս ու առաջ չես անցնի, այդտեղ քո մեջ կխորտակվեն ալիքները քո։ Եվ այսպես շարունակ։ Տերն ասում է Հոբին, տղամարդու նման պնդացրու մեջ կդ հարցեր եմ տալու քեզ։ Այսինքն, եթե դու պատրաստ ես հարց տալու ինձ և ասես ինչու, հիմա ես քեզ եմ հարց տալիս, դու տես այդ հարցերի պատասխանը, եթե չունես, ուրեմն ինչու ես կարծում, որ դու կարող ես ինձ հետ հավասարը հավասարին նստել և հարցեր ուղել ինձ։ Սիրելիներ, այսօր շատ բան չի փոխվել Հոբի օրերից, որովհետև այսօր էլ կան մարդիկ, որոնց թվում է, որ իրենք Աստծո հետ կարող են այս տեսակ հարցադրումներով շփվել։ Եվ այսօր այս ընթերցումով Տերը մեզ բոլորիս ասում է. Դեռ փորձեք ձեր մեջ կպնդացնել, որովհետև իմ հարցերին պիտի կարողանաք պատասխանել։ Եվ այդ դեպքում մենք մեր գլուխները կախելու ենք, որովհետև տիրոջ ուղղված հարցերին մենք պատասխան չենք կարող տալ, որովհետև մեր միտքը անգամ չի բավարարի տիրոջ այդ մեծությունը և մեծագործությունը ընկալելու։ Այնպես որ տիրոջ առջև երբ կանգնենք, լինենք խոնար, խոհեմ, զուսպ, համբերատար, որքան էլ փորձությունները թվան, թե այլևս անտանելի են, որքան էլ դժվարությունները թվան, թե այլևս չենք կարող կրել, երբեք չհամարձակվենք ամբարտավանությամբ, ըմբոստությամբ տիրոջն ասել, թե ինչու, որովհետև երբ Տերը մեզ հարցնի ինչու, մենք որևէ բան չենք կարողանալու պատասխանել։ Այսօրվա հոգևոր նախաճաշը թող մեզ առիթ լինի անդրադառնալու մեր կեցվածքին, մեր աղոթքին, մեր վիճակին տիրոջ առջև։ Եվ ինչուները տնենք մի կողմ։ Խնդրենք տիրոջը, որ մեզ բացի իրեն։ Ճանաչենք իր լայնությունը, երկարությունը, բարձրությունը, խորությունը։ Ճանաչենք տիրոջը իր ամբողջության մեջ։ Եվ այդ դեպքում այլևս մեր հարցերը կդառնան երկրորդական, երրորդական և անգամ անկարևոր, որովհետև Տերն ինքը մեզ կբացի յուրաքանչյուր հարցի պատասխան։ Բարի և խաղաղ օր մեզ բոլորիս, Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։